Բարև ձեզ, Ամեկ++ եթերում հարցազրույցն է եւ այսօր ես զրուցելու եմ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբայան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Շնորհակալ եմ։ Նախ խնդրում եմ ձեր արձագանքը վերջին օրերին նորից որոշ հոգեվորականների ձերբակալման խուզարկությունների վերաբերյալ, գիտեք, որ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը կալանավորվեց, հետո ձերբակալվեց, հետո խուզարկություններ արեցին, մեծ գումար հայտնաբերեցին, նրանց մոտից քրեական հոդվածներ առաջադրեցին։ Դուք ինչպես եք մեկնաբանում կամ արձագանքում նման երևույթներին։ Նման հարցերում ընդհանրապես մի անգամ արդեն արձագանքել եմ, հիմա կարամ ուղղակի կրկնեմ, որ եկեղեցին դա առանձին մի մարմին է, որ պետության հետ որևէ կապ չունի, որտեղ պետությունը նրան ոչ ֆինանսավորում է, ոչ բան, մենք նրանց չենք ֆինանսավորում պետական խողովակով եւ հետը մեկտեղ ասում ենք այդ գումարները որտեղից, նրանք հայթայթում են, գնում են օգնություն են ստանում եւ այլ եւ այլ, մի չես կարող ասես դա ոնց է եղել, կամ պետքա պետությունը ֆինանսավորի եւ հասկանա ինչ է կատարում, կամ եթե չի ֆինանսավորում, նրանք հայթայթում են իրանց այդ գումարները, իրանց հանգանակություններ են անում բան, մենք չենք կարող ասենք այդ ինչ գումար է եւ որևէ ձևից չես կարող հիմնավորես, որ նա գողացած է կամ թալանած է կամ չգիտեմ ինչ է։ Սա մեկ, երկրորդը ես այն ժամանակել եմ ասել, իրանց ունեն կառույց, հսկիչ, իրանց ներսում խորհրդի կազմ ունեն, որտեղ պետք է այդ բոլորը որոշվի, եթե վարչապետը Հայաստանի Հանրապետության ղեկավարը ցանկություն ունի եկեղեցու ներսում ինչ-որ փոփոխություն, ինքը միայն ձևը դա իրանց կառույցը հավաքելն է, իրանց հետ խոսելն է, իրանց ներսում հանգիստ դա կատարվի։ Այն ինչ որ կատարում է այսօրվա գործող իշխանությունը ինձ համար անընդունելի է, ես դրա մասին բարձրաձայնել եմ, ասել եմ, որ դա չի կարելի, եթե անգամ կա մի թերություն, չի նշանակում, որ մենք պետք է դա քրեականացնենք, աշխարհով մեկ անենք եւ մեր հասարակությունը հիասթափվի եկեղեցուց։ Չի կարելի դա անել, ես ուղղակի իմ կարծիքը ունեմ։ Եթե անգամ այդ հանգանակությամբ գումարները հոգեվորականները չարաշահել են, այդ դեպքում եթե անգամ հոգեվորականները, ինչպես այլ հոգեվորականներն են վկայում, որ որոշ հոգեվորականներ կաթողիկոսի գլխավորությամբ հորդորում են ինչ որ հավաքների մասնակցել կամ ինչ որ մարդու ընտրել կամ չընտրել, նման ազդեցություն կամ ճնշում են փորձում գործադրել, այս դեպքում նույնպես պետությունն կամ իրավապահ մարմինները գործ չպետք է ունենան։ Թե եկեղեցի է փակ կառույցը։ Չէ, փակ կառույցը դա պետք է բանակցությունների ընթացքում իրանց կանոնադրությունը փոփոխել, խնդիրներ դնել եւ փորձել հնարավոր ինչով որ պետական այդ խնդիրներին իրանց մասնակցություն զերծ պահել, բայց պետք է նստել խոսել, նստել բացատրել, չպետք է մի կառույց, որը հավատ կա ներշնչում հասարակությանը, նրանից հիասթափեցնել հասարակությանը։ Ես սրա մասին եմ խոսում, բայց որ պետք է այդ հարցերը կանոնակարգել եւ հետները գտնել այդ լուծումները, որ նրանք չխառնվեն այդ խնդիրներին, իհարկե ես կողմ եմ։ Մի փոքր հարց լես թեմայից ու այլ թեմաների անդրադառնանք, եկեղեցու վերաբերյալ հայտարարություններ են հնչում նաև իշխանական կողմից, որ այն անկախ ուղղակի պարզապես հոգևոր կառույց չի, այն կրում է նաև Ռուսաստանի ազդեցությունը եւ այդպիսով ներքաղաքական կյանքի մեջ է փորձում խառնվել։ Նայեք, ես չգիտեմ ում ազդեցությունն է, ինչ է ներքաղաքական, ինչ ազդեցություն է դա, ժամանակին այդ կառույցը, հա, ղեկավարը ընտրել է Հայաստանի իշխանությունը այն ժամանակվա գործող։ Հիմա եթե այսօրվա գործողը ուզում է դրան փոխի, ես շատ բարձ բացատրել եմ, որ պարոն Փաշինյան, դուք հնարավորություն ունեք խորհրդի կազմ հավաքեք, համոզեք ձեր հիմնավորումներով, որ նրանք փոխեն։ Բայց Էստի համեցեք ժողովուրդ գնում ենք միտինգ անենք, հեռացնենք, լուրջ չէ, էլի, մի հատ լրջացեք, էլի, վերջ տվեք այդ ցիրկին։ Դրա մասին է խոսքը։ Պարոն Բաբայան, դուք հայտարարեցիք քաղաքական արդեն հարցերին ու մասնավորապես ձեզ վերաբերող, հայտարարեցիք, որ վաղաշաբաթում ընտրելու եք հայրենիք կուսակցության, աջակցելու եք հայրենիք կուսակցության տեխնացուին, Արթուր Վանեցյանի տեխնացուին, եւ անմիջապես ձեր այդ հայտարարությունից հետո Վանեցյանի գրասենյակից ձեզ հակադարձեցին, որ ու տպավորությունը այնպեսին էր ձեր խոսքերից, որ դուք հետագա համագործակցություն եք նաեւ ձևավորելու Արթուր Վանեցյանի հետ, ընդհանուր միջև խորհրդարան
խորհրդարանական ընտրությունները։ Հակադարձեցին, որ դուք ընդհանրապես պայմանավորվածություններ ունեք վաղարշապատի ընտրությունների դեպքում, իսկ հետագայի դեպքում չունեք եւ ինչպես հիշեցրեցին, որ ինչպես իրենք հայտարարել են, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու են առանձին, այդպես էլ շարունակելու են, ինչ որ հակասություն ստեղծվեց այստեղ։ Ես չգիտեմ ինչ են հայտարարել, խին հայտարարում, ով ինչ է հայտարարում, բայց կա հստակ խնդիր, մենք համագործակցում ենք, օգնում ենք այս ընտրություններում, վաղաշաբաթի ընտրություններում Խաչիկ Մանուկյանին, որ հասկանանք ինչքանով է հասարակությունը ընկալում, ընդունում այդ համագործակցությունը եւ այլն, հա, հետո դրա արդյունքներն է որոշելու հետագա մեր իրար հետ բարև տալը անգամ, այո։ Եթե անկարծ Խաչիկ Մանուկյանը չընտրվեց, դուք Վանեցյանի հետ բարև չեք տալու։ Չէ, ուղիղ մի ընդունեք այդ բառը, ուզում եմ ասեմ, պարզ լինելու մենք իրար հետ կարող ենք հասարակությունը ընդունում է ճանապարհ շարունակենք, թե ոչ։ Հասկանում եք, եկեք այս կոնտեքստում նայենք։ Մնացածը ով ինչ հայտարարեց, խի հայտարարեց, ինչի համար հայտարարում, բան, դա արդեն այլ խնդիր է։ Այսօր մենք կենտրոնացած եմ ես այդ ընտրություններին, այդ ընտրություններում ունենանք հաջողություն։ Իսկ ինչի որովհետև փորձեմ ես խորքային հիմնավորեմ, հասկանում եք, մենք ավականի կամ խոշորացած կառույցի ղեկավարի չենք մասնակցում, թույլ ենք մասնակցում, իշխանությունը նշանակում է իր մարդիկ, ընտրում է այդ մարդիկ, նվազագույնը ասենք դեռ մասնակցել են 21% առաջի ընտրություններին, հա, 21%-ից դու վերցրել ես 50%, համարում ես, որ դու հաղթել ես եւ այլ, հասարակություն ինչ ես անում, հետո գյուղապետեր ես, նշանակում ես քո կառույցները, այդ ղեկավարը ճնշում է գործադրում գյուղերում, քաղաքներում, ասում է ջրի հարկը չես տալիս, ասենք եթե մերոնքական ես, եթե մերոնքական չես պիտի տաս բան, հետո պարլամենտական ընտրություններում ընտրում են իրանց ուզած դեպուտատին, ոչ թե հասարակության ցանկությունով, այլ պարտադրված, հա։ Դա մենք ես ընդհանրապես դեմ եմ եղել քաղաքական մասնակցել խոշորացրած այդ կառույցներին, համայնքների ղեկավարների ընտրությունները, որտեղ համարում եմ, որ ժողովուրդը ինքը պետք է ընտրի, ինքը պիտի շփվի հետները, իրանց խնդիրները պետք է լուծվի, բայց հասկանալով, որ դա իշխանությունը օգտագործում է այդ մեթոդով, ես իմի փորձում եմ օգտակար լինեմ, մեր հասարակության հետ հանդիպումներ ունենամ, փորձեմ իմ տեսակետը ներկայացնեմ, փորձենք իրանց օգտակար լինենք, հողություն տանք, որ ճիշտ որոշումներ կայացնեն, հասկանում եք, ուղղակի գյուղապետի ընտրությունից քեզ զրկել են, այդ ժողովրդին զրկել են, խոշորացած համայնքի ղեկավար են ընտրում, հետո գալիս է այդ մարդը նշանակում է գյուղապետ, նշանակում է իր ընկերոջ, իր թիմակիցին, որը հասարակությունը չի ընդունում, այդ գյուղի ժողովուրդը չեն ընդունում։ Ես ինչ եմ ասում, բացատրում եմ, որ ժողովուրդ, բերեք որոշենք, ում եք ուզում։ Շատ լավ, իսկ ինչի Արթուր Վանեցյան Տեխնոսյանը, ինչի դուք նախկինում այլ համագործակցություններ ևս ունեցել եք հական դաշտում, ինչի նման նոր համագործակցություն։ 18 թվականից ես իրան ճանաչում եմ, շփվել եմ հետո եւ այլ, ես որովհետեւ մեկի հետ Հայաստանի քաղաքական դաշտում չեմ համագործակցել։ Ես հեսա կթվարկեմ։ Կասես, խնդրեմ, գլսեմ ես կհասկանամ քաղաքական գործող ուժերից ոչ մեկի հետ ոչ միացել եմ, ոչ համագործակցել եմ, սա իրականությունն է, մնացածը դուք խնդրում եմ ձեզ ասեք ես։ Օրինակ նախկինում շատ վաղ անցյալում դուք Արտաշես Գեղամյանին եք աջակցում, ավելի ուշ 17 թվականներ, եթե չեմ սխալվում, Օրո դաշինքում եք, դուք այլ է ասել, որ ղեկավարն եք այդ Օրո դաշինքի Օսկանյան, Ռաֆի Հովանեսյան եւ Սեյրան Օհանյան, դες տեսնում էին գրասենյակներում, դուք եք ասում այնտեղ։ Նայեք, Օրո դաշինքում ես եղել եմ շտաբի պետ, չեմ եղել Օրո դաշինքի ոչ անդամ, ոչ որևիցե բան։ Ես կազմակերպել եմ ընտրությունները, եղել եմ շտաբի պետ, չեմ եղել ցուցակում եւ այլն։ Սա մեկ։ Ինչ վերաբերում է Օրո դաշինքին։ Ինչ վերաբերում է Արտաշես Գեղամյանին,
ժամանակին 90-ական թվականներին, 99 թվականին ես կազմակերպել եմ այդ քաղաքական ուժը, օգնել եմ քաղաքական ուժին, որտեղ որ այդ ընդդիմադիր ուժերը, ասենք ասենք, ընդհանուր քաղաքական դաշտից դուրս բերած էր, օգնել եմ, համախմբել եմ եւ իր օգտնաբերել, որ միահեծան պարլամենտ չունենանք։ Հասկանում եք, մենք 30 տարի է, մենք անընդմեջ ունենք միահեծան պարլամենտ, որտեղ կներեք 1000 անգամ նեղություն Հիտլերի նման ձեռքները բարձրացնում են, ասում են այսօր ենք հասկացրեք, դեռ մեխանիկորեն անցնում է։ Մեր հասարակությանը տանում ենք դեգրադացիայի, տանում ենք աղքատության, տանում ենք մեր որոշումներով, մեր ընտրած օրենքներով, եւ այդ հասարակությունը մասնակցում է դրան։ Չհասկանալով, ոչ մեկ չի գնում իրանց բացատրի, խնդրի, բացատրի, որ չի կարելի միահեծան պարլամենտ ունենալ։ Նայեք, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ միահեծան, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ միահեծան, Սերժ Սարգսյանի համար ժամանակ միահեծան, այսօր միահեծան։ Լավ, ո՞նց եք ուզում զարգանալ։ Ո՞նց կարելի է այդպես զարգանալ։ Երբ որ մի մարդ ինքը որոշում է ամեն ինչ։ Արթուր Վանեցյանին ասացիք ճանաչում եք 18 թվականին, թվականից պատերազմից հետո 44 օրյա ես հիշում եմ ձեր քննադատությունները շատերին ուղված ու տպավորություն կար, որ նաև Արթուր Վանեցյանին էլ էի քննադատում են առումով, որ եկան նկարվեցին, գնացին, հիշում եք Արթուր Վանեցյանի սեսիաները Շուշիում, Շուշի մեջից բավականին եւ դուք որ փորձում էիք Շուշիում օպերացիա իրականացնել, ինչը չստացվեց բավականաչափ ուժեր ձեզ չեկան օգնության, որպեսզի այդ օպերացիան դուք իրականացնեք, ինչպես է այդ դեպքում այդ հանգամանքները չեն խոչընդոտում, որտեղ այստեղ նաև կարծիք եղավ, որ Վանեցյանը, եթե հենց շորժ գյուղում սկսվեց ինչ-որ պայթյունների եւ այլն թողեց փախավ, եթե նա մնար այնտեղ, Արցախը միգուցե այդ ճակատագրին չարժանանար, նման կարծիքներ դեռևս այն ժամանակ հնչում էին, գրվում էին։ Դուք ինձանից նման կարծիք չեք լսել, որովհետեւ ժամանակ ես նման բան չեմ ասել։ Արթուր Վանեցյանին կարաք ինձ ցույց տաք մի հատ հրաման, որտեղ ա եղել ինքը, որ մասում, որ հատվածում ա եղել պատասխանատու կամ ինչ ա եղել։ Ես ինչքան գիտեմ, ոչ մեկին չունի այդ մարդը, այդ հրամանը, որ ասեն քեզ գցել են այս տարածքին դուք թողել եք փախել։ Չկա նման բան։ Այսինքն եթե չկա այդ հրամանը, որոնք մնացած բոլոր խոսակցությունը ուղղակի խոսակցության մակարդակի է, սա մեկ։ Երկրորդ Արթուր Վանեցյանը 100 հոգով ինձ ոչ օգնում է, ոչ էլ բանանում, դե խնդիր եղել է վերևի հրամանատարությունը, նախագահան պետք է հրաման տային գրավոր, որ ենթարկացնեին ինձ։ Եթե կենթարկացնեին, կլինի Արթուր Վանեցյանը կամ մի այլ ուրիշ խմբավորում անպայման կենթարկվեին։ Չկա, այդ հրամանը չեն գրել։ Ինչի արդեն հետագա թոքնությունը պարզի, ինչի չեն գրել, խեն տենց արել։ Սա ամբողջը խնդիրներ է, որ կա, բայց Արթուր Վանեցյանի հետ որևէ կապ չունի։ Ձեր կարծիքով այնուամենայնիվ հետագա համագործակցությունը կշարունակվի նրա հետ։ Ես ձեր հետ, մեր հասարակության հետ ամբողջովին անկեղծ եմ, եթե մենք շաբաթում կունենանք հաջողություն խոշորացրած համայնքում, նրանից հետո կնստենք կխոսենք։ Այսօր ես չեմ կարող որևէ բան ասել։ Իսկ այլ համագործակցություններ դիտարկում եք, օրինակ նորից այդ օրոդաշինքի ուժերի, օրինակ Սեյրան Օհանյանը Քոչարյանի թիմում է կամ Ռաֆի Հովհաննիսյանի հետ խորհրդարանական ընտրություններին, հիմա Սամվել Կարապետյանը կա ու նոր ուժ է ստեղծում, դիտարկում եք նման համագործակցություններ։ Ես ոչ մի բան չեմ բացառում քաղաքական դաշտում, ես ուզում եմ ուղղակի իմ քայլերը մեր հասարակության կողմից ընդունվի, դրա համար ես չեմ ասել ես միանում եմ, ես ասել եմ աջակցում եմ, օգնում եմ, հա? Եթե հաջողությամբ կպսակվի, նոր կխոսենք դրա մասին։ Ինչով եք օգնում, ձեր փորձը, ձեր հնարավորությունները այդքան մեծ եք դիտարկում, որ կարող եք օգնեք նրանք հաջողություն ունենան։ Եկեք իմ հնարավորությունները համեծ գնահատենք, ընտրություններից հետո արդյունքները դա ձեզ ցույց է տալու, ասենք ինչ տոկոս ունենք, ինչ անդեղ բան, դրանից հետո նոր կխոսենք, սա մեկ։ Երկրորդը խնդիրը նա է, որ մենք նոր մոտեցումով ես թող բարձրաձայն տենց բարձր բաներ չասեմ, կազմակերպչական ես այլ մեթոդ եմ ընտրել, փորձենք տեսնենք։
փորձարկենք։ Կազմակերպչական հասարակության հետ ոչ մեկը չի խոսում, երկխոսության մեջ չի մտել, չի գնացել հանդիպել, չի գնացել այսպես նստել, հետների իրանց հարցերը դրել, իրանց հարցերին պատասխանել բոլոր տեղերում, բոլոր թաղերում, բոլոր համայնքներում։ Բայց ասում են գնում ենք, կադրեր, տեսանյութեր գնում են ցուցահանդես, էլի, ասում են մենք եկանք, բան, կտեսնենք, արդյունքը կերևա։ Լավ, պատերազմի թեմային վերադառնալով, դուք 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովում ինչ որ մի բան որպես աջակից փորձագետ նման կարգավիճակ ունեիք եւ գիտեք որ հանձնաժողովը ավարտել իր աշխատանքը զեկույցը բայց չհրապարակվեց գնաց ազգային ժողովի արխիվ տարբեր պատճառաբանություններով տարբեր կարծիքներ կան այդ մասին ժամկետը անցել է կամ իշխանություններին բոլորովին ձեռնտու չի ձեր տպավորությամբ ինչու չհրապարակվեց եւ դուք զեկույցին ծանոթացել եք թեկուզ եւ նախկին ձեր ունեցած կարգավիճակով ես զեկույցին չեմ ծանոթացել ինձ դա մոտավորապես պատկերացում ունեմ ինքս քնվել եմ տեղ, հարցեր են ուղղել, հարցերի պատասխանել եմ եւ գիտեմ այլ անձինք ովքեր եւ քնվել են ինչի մասին է խոսել, ինչ են ասել, ես չեմ գտնում որ դա այն ժամանակ էլ չեմ գտել որ դա կհրապարակվի։ Ինչու՞։ Որտեղ դուք կա սուրանքներ, որը որ չի հրապարակվելու։ Ինձ համար դա պարզ է, ես դա համար հեռացա այդ քննիչ հանձնաժողովից բացատրելով որ ոնց եմ պատկերացնում դա, հա, ասենք, երբ որ մարդը կատարում է մի հանցագործություն, ինում է պատճառ հետևանք։ Եկեք պատճառը սկսենք քննելը, գանք հասնենք հետևանքին, իրանք ասեն, չէ, բերեք հետևանքից խոսենք։ Դա ես դրան չեմ մասնակցում։ Իսկ ինչ սուրանքներն են պատճառը, որ չի հրապարակվում զեկույցը։ Այն բոլոր ինչ որ կատարվել է, չի կարա մի ամբողջ ազգ, ասենք մոբիլիզացիա անես, թողի գնա, չի կարա չընթարկվի ուղղակի, չի կարա այս լինի, չի կարա այն լինի, մի շարք հարցեր կա, որ նա բացահայտ հրապարակելու դեպքում դա կամ ոնց է կառավարվել, ինչ է եղել, ոնց է եղել։ Ինչի թող հրապարակվի։ Թե դուք եք կարծում ինչ պետք է, դուք ինչպես եք կարծում այնուամենայնիվ պետք է հրապարակվի։ Իհարկե, եթե չպետք է այդ ձև քննություն վարեն, եթե վարել են պիտի հրապարակեն, բայց ես գտնում եմ, որ պետք չէր այդ ձև լինել, քննվում էր, հա, պատճառ հետևանք ասեցի, ընթացքում այդ փաստաթղթերը գնում էր քննչականից արդեն դեռ գնա դատարան, հասկանում եք, այլ ոչ թե եթե ուղղակի գրելու ենք գրելու համար ու հետո արխիվ տանենք իմաստը որն էր, ես դա համար այն գլխից ասի ես չկամ։ Օրինակ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց, որ նախապես մեր հետախուզությունը 26-ին դեռևս իմացել է Ադրբեջանի հարձակման մասին։ Դուք տեղյակ եք եղել Արցախում այդ մասին։ Ես հետո եմ տեղյակ եղել, ամսի 25-ից գիտեին իրանք որ հարձակում է լինելու։ Ես 26-ին իրիկունը կապվել եմ հարցրել գործողային ժամանակվա նախագահից, ասել այդպես հատուկ մի բան չկա, նորմալ է։ Այսինքն դուք մինչև պատերազմը դուք էլ եք լսել։ Այդ Մոսկվայից զանգել են մեր տղաները, ասել են նման երևույթ կա, որ կարան սկսեն։ Իրանք ասել են, չէ, ամեն ինչ նորմալ է, բայց հետո հասկացել եմ անվտանգության ծառայությունից, որ հետախուզությունը տվել է կոնկրետ ամսի 25-ին, որ կիրակի օրը առավոտյան լինելու է պատերազմ։ Իրանք ունեին իրաց ձեռքի տակ։ Մոսկվայից ովքեր են դες տեղեկացրել։ Ծանոթ մարդիկ ուղղակի։ Ինչ շրջանակի, որ նման ինֆորմացիա են քաղաքացիական։ Այսինքն քաղաքացիական այո, բոլորն գիտեին, այո, այդպես գաղտնիք չէր։ Արցախում բոլորը գիտեին, որ պետք է։ Արցախում էլ գիտեին, Հայաստանում էլ գիտեին։ Բոլորը քաղաքացիական։ Բոլորը, իշխանության բոլոր բուրգերը գիտեին դրա մասին, դե փողոցում էլ կպատմեն, էլի Հայաստանը ոնց կարա բոլորը իմանան, բայց ժողովուրդը չիմանան։ Շուտ տեղափոխում են դաշտ այնտեղ։ Այնպես որ դա կա եւ տեքստային անվտանգության ծառայության կոնտրռազվեդկայի ձայնագրությունը, ամեն ինչը, զեկուցագիրը ամսի 25-ի ամսաթվով, այնպես որ դա նորություն չի, որ ասում են։
Անդրանիկ Քոչարյանը նաև հայտարարեց, որ մոլորեցրել են մեր դաշնակիցները մեզ թե հարձակում է լինելու եւ դա նրա ներկայացմամբ նրա ուղղորդմամբ Ռուսաստանն էր։ Ռուսաստանն է եղել մեր դաշնակիցը, որն ասել է Ռուսաստանից հավատացրել են, որ հարձակում չի լինելու։ Ինչ տեղեկություն ունեք այդ մասին, երբ որ ասում եք Ռուսաստանից են մեզ ասել քաղաքացիական մարդիկ։ Ես նման բան չգիտեմ, որ ինչ որ բան են ասել, որ լինելու է թե չի լինելու։ Ռուսաստանից հավատացրել են, որ չի լինելու եւ այդ պատճառով էլ Դավիթ Տոնոյանը, եթե կամ դուք չեք լավ ընկալել իրան, կամ ինքը չի ճիշտ ձևակերպել, ես գտնում եմ, որ վերջի 20 տարին, 20 քանի տարին Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ փափուկ բարձ են դեր գլխի տակ, որ Ղարաբաղի հարցը ռազմական լուծում չունի։ Դուք էլ հավատացել եք։ Դա համար նորմալ բանակը թալանել եք, զբաղվել եք ձեր անձնական գործերով։ Այդ դա ճիշտ է։ Մնացածը չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Հա, մնացածը, որ Ռուսաստանից հավատացրել են Հայաստանի կամ Արցախի ղեկավարությանը, որ չէ, հանգստորեն հարձակում չի տա, այդ պատճառով էլ Հայաստանի պաշտպանության նախարար անգամ այդ օրը Հայաստանում չէր Դավիթ Տոնոյանը։ Հակառակ պարագայում չէր գնա։ Տեղյակ չեք։ Դեզինֆորմացիա նման չունեմ։ Իսկ պատերազմի ժամանակ Ռուսաստանի օգնության մասին ինչ գիտեիք, որտեվ դա են քննադատում, թեև դուք էլ եք քննադատում, որ Ռուսաստանից ինչ որ վերջին օրերին զինտեխնիկա հոբ ուղարկեցին Հայաստան, բայց դրանք սարքին չէին եւ պետք է մասնագետներ ուղարկեին, բայց արդեն պատերազմը ավարտվում էր։ Չէ, նայեք, տեսնում եք, աղավաղում եք իմ ասածը, Ռուսաստանից այդ տեխնիկան 102-րդ բազայում էր։ Բուկերի մասին է խոսքը։ Այո, իրանք մեզանից ուզում էին էկիպաժը, ասենք ռաշոտը, որ գնան դեպտեղում ծանոթանան, պատրաստեն, որ բերեն, հետո ձգեցին, հետո պարզվեց, որ անսարք են եւ այլ, ու տենց վիժեցրին։ Ռուսները։ Այո, ես դա մասին եմ խոսում։ Չգիտեմ ով ինչի մասին է խոսում, ոնց է խոսում։ Իսկ ինչի վիժեցրին ձեր կարծիքով։ Որտեւ ընթանում էր բանակցություններ իրաց մեջում իրանք ուզում են կռիվը կաղնեցնեին, բայց կապ չուներ, մենք ինչ վիճակում կլինենք, ես էլ դա համար ասում եի, եթե հիշում եք, ասում եմ, այդ դեպքում դուրս եկեք մի մարդու նման, պետք չի ասենց զոհեր տալ, որտեվ եթե քեզ զենքով չեն մատակարարում, չեն ցանկանում քո սայուզնիկը եւ այլ, այն սայուզնիկը, որ 6 միլիարդի զենք է ծախել Ադրբեջանին։ Հասկանում եք ու գիտեր, որ մի այդքան էլ Իսրայելն է վաճառել, Ուկրաինան եւ այլ մոտ 20 միլիարդի զենք են վաճառել, հիմի պատերազմ են սկսել, որին իրանք հավատացրել են մեզ, որ դա այդ պատերազմը չի լինելու, հա, խաղ ենք այդ խնդիրը լուծելու, հիմի զենքով չեն մատակարարում, հա, ինչ է դառնում, որ մենք պետք է Մասարովկայի բերան գնանք, պետք չէր, հետ քաշվեք, պայմանավորվենք Ադրբեջանի հետ 10 օր ժամանակ ամբողջովին դուրս գանք։ Ինչ եղավ 23 թվականին, հա, խիչ արեցինք։ Սայուզնիկն էլ հասկանար իր մեղքը, եմ մեկնել։ 23-ին դուրս եկան փաստորեն։ Արեցինք այն ինչ որ պետք է անենք այն վաղտ։ Ինչի չարեցինք։ Ինչն էր խնդիրը։ Սա մասին է խոսքը։ Սա առաջինը, երկրորդը ընդհանրապես երբ որ մենք խոսում ենք մեր հասարակությունը, ասենք դուք չեք ուզում ներկայացնեք, որ 26 տարի ձեզնից սկսած որպես անհատ, հա, եւ մեր ժողովրդին խաբել եք, որ ձեզ ունեք խաղաղության պայմանագիր։ Խաբել եք։ Հետո եկել ասում ենք դե պայմանագիրը ցույց տուր, բազումա չունեք։ Հիմա Ադրբեջանը ձեզ ասում է համանդրություն փոխի, նոր խաղաղության պայմանագիր կնքեմ եւ այլ։ Մենք ոչ մի բան չենք պարտադրել։ Մենք փաստաթուղթը ստեղծել ենք Մոսկվայում, այն որ ցույց են տալիս կադրերը, ամսի 16-17-ին, որ պիտի ստորագրեինք այդ փաստաթուղթը, Ադրբեջանի հրադադար չի, լսեք, հրադադարը ստորագրել ենք 10 օրով, հետո 30 օրով, այդ փաստաթուղթը ստեղծել ենք, որ խաղաղություն, большой соглашение, մեծ պայմանագիր, որ գնում են խաղաղության, կաղնումա, մինչև քաղաքական լուծում, հա, այս փաստաթուղթը պիտի ստորագրենք, որ գնանք քաղաքական լուծման։ Հայկական կողմը Ադրբեջանի դելեգացիան գնում է, Կազիմիրովի իր գրքում էլ է գրում դրա մասին, հետո մեր դելեգացիան, որ գալիս է, խնդրում եմ, որ մեզ բարի պրիպասով ապահովեն,
արկեր տան, որ մենք այդ խնդիրը վերջնական լուծենք, որ Ադրբեջանը ստորագրի։ Դա չենք անում, սեպարատ պայմանավորվում ենք, այդ թուղթը մնում է թուղթ, եթե մենք այդ թուղթը ստորագրենք եւ այդ թղթի բովանդակությունը դուք ծանոթ լինեիք, այդտեղ կոնկրետ եվրոպական ուժեր, ռուսական ուժեր մտնում են, առաջի գիծը վերցնում են, 2 կիլոմետր կողմերը հետ են քաշում, միջև վերջնական պայմանագիր։ Այն ինչ որ մենք տեսանք չէր լինի։ Այն մեղքը 94 թվի այ մայիսի 16-17-ից է սկսում, այսօր չի։ Ինչու չստորագրվեց։ Որտեվ ադրբեջանական կողմը երբ որ ուղարկեց այդ փաստաթուղթը Բաքուն ասաց, որ դա կապիտուլյացիայի փաստաթուղթ է, մենք սկսեցին խոսել ռուսները հայկական կողմի հետ եւ Ադրբեջանի, որ Ալիևին ժամանակապետ տալ բան, լավ չի, վիճակը փորձի կարգավորի բան, ստից։ Հիմա տեսնում եք, մերին կարգավիճակ չկա, ասում են պիտի ստորագրես ու վերջ։ Գնացին այդ համաձայնության սեպարատ։ Հայաստանը համաձայնեց, Ադրբեջանը չհամաձայնեց։ Այսինքն Հայաստանը համաձայնեց այն ժամանակ Ադրբեջանին ժամանակ տալ։ Այո, Ադրբեջանը չի համաձայնում, ճիշտ է։ Բայց Ադրբեջանը հիմա իր պահանջներն են։ Հա, Ադրբեջանը կոնկրետ գնում է խնդրի լուծման։ Ինքն էլ ամեն րոպե հայտարարում է ձեզ, ասում է, գիտեք, ռևանշիստական ուժեր։ Ասում եք, ու ոնց է շանտաժանում։ Այն վաղ մենք չենք ասել։ Չուներ Հայաստանը հնարավորություն այն ժամանակ ստիպելու Ադրբեջանի հետ վերջնական 5000 արկեր տալիս, ստիպում ենք ստորագրում են։ Ռուսաստանն էր տալիս։ Չէ, հենց հայկական բայեսներում էլ կար։ Արցախին էր տալիս։ Այո։ Ինչու չտվեցին։ Իրանց պետք է հարցնել, այսօր ոչ մեկի չի ուզում այդ թղթի մասի խոս։ Այդ սխալի մասին ոչ մեկը չի խոսում։ Այդ սխալի մասին ոչ մի քաղաքական ուժ, մի րոպե, ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի ղեկավար, գիտեք ի՞նչ են խոսում։ Հա, դες Նիկոլ Փաշինյանը խոսում է 91 թվականից, որ անհասկանալի, ասում է Ղազախստանում չստորագրեցին, չգիտեմ ինչ արին, այն դեպքում, որ Ղարաբաղը արդեն հանրաքվե արել, անկախացել 91 սեպտեմբեր ամսին եւ այլ, այսինքն դուք ինչի՞ց եք խոսում, ասում եք այն վաղվա իշխանությունը 91-ին ճանաչեր, չէ՞, ամբողջականությունները բոլորի իրար, այդ վաղ դուք Ղարաբաղը հանձնել եք։ Մոռանում ենք, որ Ղարաբաղը արդեն անկախություն էր հռչակել իրան։ Սա մեկ, երկրորդը դա վիճելի է, դա փիլիսոփայություն է, ուղղակի փիլիսոփա։ Ես խոսում եմ պրակտիկ փաստաթղթից պատերազմից։ Բայց տրամաբանությանը, թեև փաստը դա է, բայց այնուամենայնիվ տրամաբանությանն էլ կարող է հակասել հայկական կողմը, որ հրաժարվել է եւ չի ցանկացել վերջնական փաստաթուղթը ստորագրել Ադրբեջանի հետ։ Միգուցե ինչ որ խնդիր է եղել, որին հայկական կողմը չի կարողացել դիմադրել եւ այդ պատճառով էլ ոչ մի խնդիր չի եղել։ Չի ցանկացել ու վերջ։ Ոչ մի խնդիր չի եղել, հայկական կողմը միջազգային հանրություն, միջազգային, չգիտեմ, իրավունք, միջազգային, չգիտեմ։ Տեսնում եք, ոչ մի միջազգային իրավունք չկա։ Ջնջած գնում են, ով ինչ ուզում անում է։ Այն վաղտել էր այդ ձև։ Ուղղակի մեր համար, հայերի համար, միշտ այդ միջազգային կարծիքը նկատի ենք ունենում։ Հետո էլ ընկնում այսպես կրակի մեջ, ասում ենք, այս ինչ դարավ։ Եվ թեկուզ 94-ից սկսած ու հետագա բոլոր հնարավոր պահերին, երբ որ հնարավոր էր հասնել ինչ-որ համաձայնության փաստաթղթեր կային եւ այլն, Ադրբեջանը հրաժարվել է ստորագրել։ Այո։ Եվ մենք հնարավորություն ունեինք ուժոյի մեթոդով պարտադրել իրան այդ խաղաղությունը։ Մենք չարեցինք։ Չարեցինք, ինչի չարեցինք, երբ որ քաղաքական ղեկավարությունը դեմ էր դրան։ Ուզում էր քաղաքական միջազգային հանրության խոստումներ են տվել, չգիտեմ ինչ են արել։ Իսկ միգուցե կարծիքները իսկապես ճիշտ էին, որ ցանկացած պահի, երբ որ իսկապես թվում էր թե մոտ է հաշտության գնալ Ադրբեջանի հետ, Ռուսաստանը դա չի թույլ տվել, որովհետև իրեն ձեռնտու չի եղել, որ կոնֆլիկտը լուծվի։ Միգուցե այդ ազդեցություն է գործել։ Նայեք, եթե Ռուսաստանը, եթե ձեր տրամաբանությունը ճիշտ է, հարց է ցակում, Ռուսաստանը հավաքում է մեզ Մոսկվայում, այդ փաստաթուղթը Ռուսաստանի օգնության կազմում է, որ ստորագրվի։ Ճիշտ է։
հետո երբ որ ադրբեջանական կողմը այդ փաստաթուղթը ուղարկում է Բաքու ու իրանց թռնում են գնում Բաքու Կազիմիրովն էլ հետները ռուսական կողմը գնում է որ համոզի խիչ են ստորագրում, հա, դառնում է որ Ռուսաստանը կողմ է այդ ստորագրման, դառնում է որ ադրբեջանական կողմի առաջարկով է եվրոպական ուժերը որ պիտի մտնեին այդ տարածք, իրանք են առաջարկել, եթե այդ վիդեոն լրիվությամբ ցույց տան, ադրբեջանական կողմը ասում է մենակ ռուսական ուժերը չլինեն, թողեք եվրոպական ուժերն էլ մտնեն, լատեղ, եթե չեմ սխալվում։ Այ կարող է հենց դա հենց Ռուսաստանի ձեռնտու չի եղել եւ ձեռնտու եղել մեր հետ էլ բանակցել են այդ ընթացքում, որ Աղդամի ուղղությունը իրանք լինեն մեջտեղում եւ այլն, դա հարցեր է, որ չես կարող բարձրաձայնել, իմաստել չկա։ Այնպես որ ամեն ինչ եղել է նորմալ, մենք պետք է անեինք այն, ինչ որ պիտի անեինք, չենք արել, մեղավորը մեր կողմն է ու որևէ այլ մեղավոր մի փնտրեք։ Այսօր էլ է նույն ձևի այսօրվա գործող իշխանությունը համարում է ինքը ճիշտ է։ Ինքնավորոշում, դա համար եմ ասում, այն պարլամենտում միահեծան պարլամենտ ունենալը բերում է ատե այդ կատաստրոֆաներին։ Մի հարց էլ այդ թեմայից նախկին 3 նախագահները Նիկոլ Փաշինյանին մեղադրում են պատերազմ սկսելու հրահրելու ավելի շուտ մեջ, դուք ինչ կարծիք եք։ Զուտ նրան հայտարարությամբ, որ հայտարարել է, թե Ստեփանակերտը Հայաստանն է, Արցախ Հայաստանը եւ վերջ։ Ես դա մի 1000 անգամ ասել եմ, մի անգամ չեմ ասել իմ բոլոր ելույթներում, որ պատերազմը անխուսափելի է հայկական կողմի համար։ Իմ բոլոր ելույթները 2009, 8, 6, 7, 10, 13 նամակները ամեն անգամ ասել եմ, մենք բաց ենք թողել իրավիճակը 94 թվականին, այլ ընտրանք չունենք, պատրաստվեք պատերազմին։ Ինչքան է դուք ինձ ատեք, կներեք, չգիտեմ ինչ ուզում եք ասեք, դուք պիտի ինձ նման ելույթներ ունեմ։ Ես չեմ կարող այսօր ասեմ, հա ճիշտ են ասում այդ 3 նախագահները, չէ։ Իրանք են մեղավորը։ Իրանք 94-ին կամ այս Ղազագիրը ստորագրել էին տալիս, դրանով ավարտում այդ ընթացքը կամ պատրաստում էին նոր ճակատամարտի, նոր պատերազմի։ Ոչ նա են արել, ոչ նա։ Հիմի Նիկոլն եկել է գցել են ոտին, ես էլ ուրախացել է, որ իշխանություն ունի չալաղաջ ուտելու բան, վերցրել է անգել է ոտին հիմի։ Ինչ եք ուզում, ինչ կա ստեղ անհասկանալի իրար վրա եք գցում, այս մեկը սա բոլորը, ես դա համար ասի, պատճառ հետևանք։ Այս ում ժամանակվանից է սկսվել այս բանակը քանդվելը, ջարդվելը, ողնաշարը, ծանոթ բարեկամներով աֆիցեր նշանակելը եւ այլ, եկել ենք 99 թվականին, երբ որ դուք միաձայն վերցրել եք Ղարաբաղի միավորը, ամբողջովին ենթարկացրել ձեզ։ Այդ րոպեից դուք գրում եք պատասխանատվություն Հայաստանի Հանրապետություն, այո, ու բոլորդ էլ պատասխանատու եք։ Ու հերթով հիմի գնացեք, իրար պաս տալով գնացեք։ Իսկ ինչպես եք վերաբերում արդեն Վաշինգտոնում ստորագրված փաստաթղթերին, նախաստորագրված խաղաղության պայմանագրին, որը սպասվում է, որ պետք է ստորագրվի։ Ես գտնում եմ, որ դա սխալ է, ես դրա մասին բարձրաձայնել եմ, ձեր տաղավարում ինձ ունեմ հարցազրույցներ տված, որ այդ ճանապարհները պիտի առաջի կարգի կառուցենք, թե Ադրբեջան, Նախճիվան, երկաթուղի ճանապարհ, գազամուղ, նավթամուղ, էլեկտրականություն, ամերիկյան փողերով քեզ պարտք են տալիս, հետո քեզ այդ փայք մտնում, այդ հարկերից տանում ենք մենք 99 տարի կամ 50 տարի կապ չունի։ Ես էլ ձեզ ասում եմ, բերեք մի հատ Audi տանենք օդանավականը 100 միլիոն փող են ծախսել, 25 տարում տեսնենք ինչքան են վերցրել։ Այս ժողովուրդը իմանա։ Հիմա գնում եք պարտք եք անում 13 միլիարդ, այս տարի 1 միլիարդ եք վերցնում, 14 միլիարդ է դառնում։ Մի ուզում եմ նվեր է տվել, 145 միլիոն դոլարը նվեր է տվել։ Ով։ Ամերիկան, որ այդ ճանապարհին վերաբերող ենթակառուցվածքներ, այդ ճանապարհին վերաբերող Այդ ճանապարհին վերաբերող ես ձեր մոտ ասել եմ, որ Եվրոմիությունը 10 միլիարդ եվրո է դնում,
միջանկյալ այդ ճանապարհը կառուցելու համար հիմի դրանից Թուրքիան ստացել է 2 միլիարդ 600 միլիոն երկաթուղիակոչ դուք ինչի չեք ստանում ինչի չեք դուք դրա վրա աշխատել ուզում եք ճանապարհ եվրոպացի փողը դուր ճանապարհը կառուցենք դեռ կտանք միգուցե եւ կտանք կամ ամերիկան լավ որ ամերիկան տալիս է մի պայմանով որ ինքը գա հսկի քեզ չի տալիս ուղակի դա նաև կարող է անվտանգություն լինել ոչ միայն հսկողություն ընդհանրապես անվտանգության հետ որևէ կապ չունի եթե ինչ որ մի ընկերություն գալիս է ստեղը դնում որևէ անվտանգության հետ կապ չունի վեճ տվեք որ ձեր անվտանգությունը ինչ որ մեկը երաշխավորում է կապ չունի դա փոքր երկրների դեպքում դա կարծեք թե ամերիկացի ոչ մեկը ինչ ես ձեզ դեսում եք չեք հետևում ուղակի խոսում ենք բաներից ես 2004, 5, 6, 16 երբ ուզում ես նայի, ասել եմ Ադրբեջանը որ րոպե պատրաստինի հարձակվելու է։ Աչքը որ կերավ հարձակվելու է։ Ուզում եմ սաղ աշխարհը մի կողմ լինեն, իրանք մի կողմ։ Դուք չեք լսել դա։ Ասել եք մեր իշխանությունը մեզ երաշխավորել է, որ պատերազմ չի լինելու։ Ասել եմ խափում եմ։ Ռուսաստանն էր երաշխավորում, դա կամ Ռուսաստանը երաշխավորել է, որ ասել եմ խափում է։ Խափում է Ռուսաստանը։ Եվ նույն ձևի մեր իշխանությունն էլ այդ խելքով, որ իրանց երաշխավորել են, որ պատերազմ չի լինելու, փափուկ բարձիկը դրել են, թալանը տարել միջև վերջ։ Դա եկել ենք այսօրին։ Հիմա այսօր էլ եմ նույնը ասում։ Հիմա էլ անցել ես ամերիկացին ես ասում երաշխավորումը։ Ասում եմ էլի ասուտ ասում։ Սուտ ասում։ Ասում Էրդողանը գորած ախպերից է։ Ինչ ասի ճիշտ է։ Սա ձեզ չի բավարարում։ Հա? Էլի սպասում եք, որ ինչ անեք, որ էլի վերջում ասեք, բայց սրանք էլ խափեցին մեզ։ Ես ասում եմ, պետք չի։ Մենք մեզ կարող ենք պաշտպանել, ժողովուրդ։ Այս ժողովուրդը մի խափեք, որ դուք անպաշտպան եք, դուք չեք կարող ձեզ, պետք է մեկի տակ լինեք, մեկի հետ լինեք, մեկի ծառան լինեք։ Մի խափեք այդ ժողովրդին։ Ոչ մեկի ծառան պետք չի լինել։ Ճանապարհները կառուցում ենք բոլոր մեր կոմունիկացիա տրանզիտ հետ մուծում ես անցնում։ Կապ չունի ով ես։ Ադրբեջանցի, թուրք, հնդիկ, պարսիկ, ռուս, չգիտեմ, չինացի, եվրոպացի գումարը մոծում ես տրանզիտի, անցնում ես բոլոր ճանապարհներով։ Մեր պրոֆեսիոնալ բանակն էլ ստեղծում ենք մեզ պաշտպանում։ Վերջ տվեք հետո այդ կոմունիկացիա որ անցնում է գազ, նավթամուղ եւ այլ, հենց քո անվտանգությունը դա է։ Ուրիշ անվտանգություն չկա։ Փորձագետներ կան, որ նրանց ասածների մեջ որոշակի տրամաբանություն էլ կա, որ ասում են, եթե մենք չփորձեինք, եթե Հայաստանը չփորձեր ամերիկացիների հետ նման բանակցությունների մեջ մտնել եւ շահագրգռեր Ամերիկային այդ Թրամփի ուղիով ու Ամերիկան եթե չկանգնացնել Ադրբեջանի պլանավորվող հարձակումները արդեն Սյունիքի վրա, Ռուսաստանի հրահրմամբ դա արդեն վաղուց եւ մի քանի անգամ տեղի էր ունեցել եւ միայն այդ արևմտյան ամերիկյան ազդեցություններ, սպառնալիքներ Ադրբեջանին, որ դա տեղի չունեցավ։ Դրանք փորձագետներ չեն։ Դրանց ուղարկեք գնան մի հատ ֆերմայում, բանում աշխատեն։ 1, 2 Ես ձեր մոտ ասել եմ, ինձ ուղիղ հարց ես տվել, ես ձեզ հիշեցնում եմ։ Ասես կարող է Ադրբեջանը հարձակվի, ասել եմ ոչ, Ադրբեջանը գծելու է, ասենց վախեցնի, որ դու գնաս այդ քայլերին։ Հիշում ես այդ ելույթները։ Ասեմ կյանքում չի հարձակվելու։ Բայց գծելու է, ասենց որ վախես, որտեղ բանակ չունես, լավ կլինի զբաղվեք դրանով։ Հիմա ինձ ասում ես ինչ որ մեկը ասել է, ասում չի հասկանում։ Ադրբեջանը չկա այդքան, Ադրբեջանը իր երկիրը կորցնելու է, եթե հարձակվի Հայաստանի վրա։ Ոչ թե Հայաստանն է մենակ կռվելու իր հետ։ Բոլոր շահագրգիռ կողմերը, դա Հնդկաստանից սկսած մնացածից դուրս եկած։ Հնդկաստանը, եթե հարձակվի Հայաստանի։ Այո, հնդիկն էլ է քեզ օգնելու, պարսիկն էլ է օգնելու, ուզած չուզած մի Ռուսաստանը լացում է, տեսնում ես ինչ անում, նա էլ է օգնելու, բոլորն էլ օգնելու են։ Այստեղ խնդիրը դա չի։ Մեզ պետք չի, որ մենք թիրախ լինենք։ Բերենք սաղին մեր մոտ, ասենք եկեք մեզ պաշտպանենք։ Ես ասում եմ, բանակ սարքեք, մեր տնտեսությունում մենք մեզ պաշտպանենք։ Խնդիր ունի Ադրբեջանը Ռուսաստանի հետ կենտրոնական Ասիան շրջանցելու Ռուսաստանին, Չինաստանը, թող ռուսների հետ իր հարցերը լուծի։ Ասենք մարդ կա է ձեր ասած էքսպերտները այսօր ասում են, որ բանում
այս վերջի Կիրգիզիայում խաղաղություն են ձեռք բերել, չէ՞, ասում են, չէ՞, Ադրբեջան, Ռուսաստան համաձայնվել են։ Սուտ է, ոչ մի բան չի կարող համաձայնել, դա հակասող շահեր է։ Դա ես դու չենք որոշում։ Ինչի Մոսկվայում հանդիպեցին Պուտինը կրկին ներողություն խնդրեց Ալիևից։ Կարա 50 անգամ ներողություն խնդրի, իրանց երկու կողմին պետքա ժամանակ, Ադրբեջանին պետքա իր արսենալը փոխի, արևմտքի արսենալով լինի, որ կռվի դեպքում կարողանա, Ռուսաստանին էլ պետքա Ուկրաինայի հարցերում լուծի հետո, բայց որ 90 միլիոն շուկան Ադրբեջանի միջոցով, Թուրքիայի միջոցով Ռուսաստանի տակից դուրս է գալիս, Չինաստանը շրջանցում ճանապարհ է ստեղծում, նավթը, գազը Ուզբեկստանում մեծ գազային պաշարներ են գտել, Թուրքմենստանում պետք է Կասպիան ավազանով դուրս գա մատակարարվի Թուրքիայի ինքնուրույնությունը նավթի, գազի կողմից եւ Եվրոպայի դա հասկանում Ռուսաստանը լրիվ մեկուսացնել ու դուք ասում եք որ համաձայնվեցին ախտեն ախպերությունը կնքել են նման մարդիկ էլ էքսպերտ են աշխատում ժողովուրդ չի կարելի դե մի խափեք ձեզ ես ձեզ տարվա սկզբին եղել ասել եմ Ռուսաստան Ադրբեջան հակադրվելու են օրեցօր խորանալու է ուզում են թե չէ ոչ մեկի դեմ չի ուղղակի շահերը չի համընկնում եկեք ճիշտ ձևակերպենք միտքը հա Սա է իրականությունը։ Այդ դեպքում, երբ որ դուք միշտ վկայակոչում եք ձեր նախկին ասածներին եւ ասում եք, որ դրանք ճիշտ դուրս եկան, ինչպես է հիմա կանխատեսում։ Ճիշտ է սխալա։ Ռուսաստան-Ադրբեջան հետագա հարաբերությունները, որ ասում եք ավելի է խորանալու։ Ինչի է հասնելու պատերազմի Ադրբեջանը կարող է Ռուսաստանի դեմ, եթե անգամ եվրոպական արևմտյան զենքեր բերի։ Խնդիրը նա է, որ անպայման չի զենքով, ավտոմատով պատերազմեն, տնտեսական կարանանեն Կարան դիվերսիոն գործողություն, իրանց գազամուղ, նավթամուղ, չգիտեմ, Կասպիան ավազանի վրա էկոլոգիական խնդիրներ դնեն, հազար ու մի հարց կա։ Բայց խորանալու է ճգնաժամ Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև։ Անխուսափելի։ Իսկ դա կարող է իսկապես վատ չլինել։ Կարող է բերի տարածաշրջանային, լուրջ տարածաշրջանային, նույնիսկ եմ կրկնում, պատերազմի, դուք էլ ձեր գործողության օգտվում եք դրան։ Ինչպես բերի։ Նայեք, եթե Ուզբեկստան, Ղազախստան, Ադրբեջան, դուք Ցենտրալնի Ազիան, մեկ էլ Ադրբեջանը, այդ դրանց հարստությունը Ադրբեջանի միջոցով դուրս է գալիս Եվրոպա, Թուրքիա, չէ՞։ Ասենք, եթե Ադրբեջանի ճնշումը պետք է ճնշի եւ նրանց հակասությունը եւ ամբողջ բազմաշներով, բանով զինվում են կռիվա, տապորնի Այս կողմից էլ Պարսկաստանի շահերն էլ այդտեղ Ռուսաստանի հետ համընկնում։ Ինչ է լինում, մենք ինչ ենք, ոտատակ կորում ենք։ Ովքեր են պատերազմելու Ռուսաստան այդ բոլորի հետ։ Նույնիսկ եմ ասում, անպայման չի բոլոր, կարա կամուրջը կտրի, ու այդ կամուրջի հետ մենականի, բայց այդ բոլորը հանգիստ չեն նստելու եւ աշխարհի ասենց ասենք եվրոպացին, ամերիկացին ոչ մեկը այդ ալտերնատիվ էներգա ռեսուրսը ստանալու համար բոլորը օգնելու են։ Մենք ինչ ենք անելու, մեր դերը ինչ է լինելու, մենք տեղ ինչ ենք ուզում անենք, ինչ դեր ենք վերցնում մեր վրա։ Մենք չենք կարող կողք կանգնենք, նայենք։ Մենք չենք կարող բերենք տարածաշրջան այլ խաղացողներ մտցնենք, հետո ասենք մենք ոչ մի կապ չունենք։ Հենց սա է, որ ես հակասում իմ տեսակետը, իմ հասկանալով մենք բերում ենք տարածաշրջանը խոշոր պատերազմի մեր քայլերով մտցնում ենք ամերիկացուց մտցնում ենք եվրոպացուց ես ասում չբերենք թողենք մենակ մնա Ռուսաստանը ինչը որ թող Ռուսաստանը Ադրբեջանի հետ Ռուսաստանը Ադրբեջանի կենտրոնական Ասիայում իր խնդիրները լուծի Թուրքիայի հետ միասին բայց ոչ մեր տարածքով ոչ մի բերեք ստեղ մի արեք այդ քայլերը քանում որ գալու է դա ես չեմ ասում դա ես Նաստրադամուս չեմ ես ձեզ ասում եմ որ ուզեն թե չուզեն այս կոնֆլիկտը գնում է Ադրբեջանը Իրան հրճակել է տարածաշրջանում տարանցիկ երկիր տրանզիտնի իր հույսը մի րոպե իր հույսը ամբողջովին եւ Վրաստանը եւ Ադրբեջանը դրել են տրանզիտ գումարների վրա նավթի, գազի, ճանապարհի, երկաթուղուն հիմի դա հակասում է թե պարսիկների թե ռուսների շահերին ես ձեզ հասարակ հարց եմ ուղղում ասում եմ այդ մարդիկ
բացի նրանից, որ այդ 90 միլիոնան շուկան իրանց տակից տանում եք եւ ամբողջ այդ հարստությունը իրան շրջանցում է։ Դուք գտնում եք, որ նրանք Քան նկատի ունեք 90 միլիոնանոց շուկա։ Չէ։ Կենտրոնական Ասիան Կովկասով։ Հիմա դուք համարում եք, որ նրանք ուղղակի նայելու են տեսնեն դուք ոնց եք անում։ Նայեք 45 միլիոնանոց ուկրաինական շուկան, որ իր տակից ուզում էր Եվրոպան տաներ, տեսնում ես ինչ է անում։ Բայց դա հարցը ՆԱՏՕ-ն էր, չէ՞։ Ինչ էր։ Հարցը միայն շուկան չէր, առաջին հերթին շուկան չէր այդ դեպքում, ՆԱՏՕ-ն էր, չէ։ Ոչ մի ՆԱՏՕ-ն դա Ուկրաինան ցանկանում էր մտնել լավ, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ էր չափարի տակ կաղնած, ինչ է։ ՆԱՏՕ-ն դա պատճառն է, խոսքում ենք։ Իրականությունը այդ 45 միլիոնն է, այդ գազամով, որը Ուկրաինայով գնում է եւ այլ, դա լուրջ խնդիրներ է։ Հիմա նույնը այս տարածաշրջանում ենք աճեցնում, ստեղծում։ Սա ասում եմ, ժողովուրդ, հասկանում եք ինչ եք անում դուք։ Բայց կարող այդտեղ մի լավ բաներ լինել Հայաստանի համար։ Իհարկե, ժամանակավոր կարակ օգուտ ստանալ։ Ադրբեջանը արդեն ստիպված Հայաստանի նկատմամբ իր ռազմական նկրտումները կամ գրավելու նկրտումները կարող է զսպի։ Բայց դες ասում եմ, չեք լսում, Ադրբեջանը քեզ չի գրավում, չի գրավել, չի ուզում գրավի, ոչ մի բան, Ադրբեջանը քեզ հետ աղբերություն պիտի կնքի Թուրքիայի հետ, որ դու դառնաս այդ ճանապարհը, որով քեզանով ինչի չի կնքում հենց հիմա։ Ինչի չի ստորագրելուց հետո չի ստորագրում արդեն։ Որովհետև ամեն օր դու գնում ես մտածում մի բան փող զիջում, անունը դնում։ Ես քեզ ասում եմ, կոշտ ու կոպիտ դնում ես, ասում ես էսա, ուզում ես, խնդրեմ, ճանապարհը բացա, սարկածա, անցի, չես ուզում սպասի։ Ինքը գալու է ուզի ու համաձայնվի։ Բայց դու ամեն անգամ Պավեսկան դնում է օրակարգը, գնում եք մտածում մի նոր զիջում առաջարկում։ Ինքն է ձևը սովորել է։ Այդ Թուրքիայի հետ ես եմ ապրել։ Ես գիտեմ իրանց։ Կոշտ ու կոպիտ աշկերի մեջ նայում ես, ասում ես ավարտված է միսիան։ Վերջ։ Դու ասում ես չէ։ Մրցում ենք, վախում ենք։ Բայց այդ կոշտ ու կոպիտի տակ դու պետք է ռեսուրս ունենաս, չէ՞, ինչը պատերազմից հետո 5 տարի է ստեղծել այդ ռեսուրսը։ Ասում են ստեղծում ենք։ Լավ է անում։ Դե թե ստեղծում ես ինչ ես դողում։ Եթե ստեղծել ես ինչ ես դողում։ Որտեղ Ադրբեջանը ամեն դեպքում ավելին ունի, ինքը ունի Թուրքիայի նման դաշնակից, Իսրայելի մենք չունենք։ Դրանով մի մարդ է կարող մտնի, երկու առավելագույնը։ Չի կարող 10 մարդ մտնի։ Քո սահմաններով դու ստեղծի այն, որ քո հարևանների ախորժակը զսպես։ Վերջ։ Ասում եմ, ինչ բանակ պիտի ստեղծենք, որ Թուրքիային հաղթենք։ Ոչ մեկ չի ասում Թուրքիային հաղթենք, այս մեկին հաղթենք։ Ասում ենք զսպենք, որ մեր վրա ուժով չարձակվեն։ Դուք ասում եք, չէ, ինչ ուզում են տվեք։ Տվեք լիճբը խաղաղություն։ Դա ասում եմ արեք, էդ էլ է ձև։ Այնա Նիկոլը այդ ձևը գիտի։ Իրանից բացի ուրիշ մարդ չգիտի։ Կարծում եք, եթե արևմուտքին չհրավիրեին թրիպի ճանապարհ չլիներ, Ամերիկայի չստորագրեին այդ փաստաթղթերը, Հայաստանը փորձեր ինքնուրույն ճանապարհ ստեղծել, ինչպես որ դուք եք առաջարկում, այդ խնդիրներ չէր լինի։ Ադրբեջանից վտանգ չէ։ Իհարկե, ես դες ուզում եմ ապացուցեմ, որ դա տենց է։ Ապացուցեմ փաստերով։ Նիկոլի Բերանով։ Նիկոլը գնում է Թուրքիա, հայտարարում է դեղից, ասում է մենք լավ ճանապարհ պիտի սարքենք, նավթամուղա լինելու, գազամուղա լինելու, վերցեք իր ելույթը նայեք, հետո գնում է Դուբայ են հանդիպում առանց ամերիկացի։ Էլի դուրս են գալիս, մերոն գալիս են, ասում են հոյակապ բանակցություններ, ամեն ինչի ասել ենք։ Հարց է ծագում, միջև Ամերիկա գնալը արդեն դա ցախ համաձայնությունած էր։ Ինչ է գնացել այնտեղ Սմատրաշին որոշել։ Ում է պետք։ Ձեզ թվում է Թուրքիային պետք էր այդ Սմատրաշին։ Չէ, սխալվում եք։ Ոչ մեկին պետք չի։ Ստեղ խաղացողներին Հնդկաստանին պետք չի, Չինաստանին պետք չի, Թուրքիային պետք չի, Իրանին պետք չի, Ռուսաստանին պետք չի։ Ինչ եք բերում։ Մեզ է պետք։ Հա, դե պահեք։ Լավ, ես մի երկու հարց ունեմ փոքր։ Դուք ամիսներ առաջ ասում եք, որ փորձում եք բանակցություններ եւ այլն գերիներին Ադրբեջանից վերադարձնելու համար։ Դա չստացվեց։ Վերջերս Արարատ Միրզոյանը ասաց լավ լուրի ենք։ Մի քանի օր առաջ ընդհանրապես սպասում են դառնում։ Ես ինչ ասում եմ,
Ես առաջին բանակցող չեմ, որ ասեմ բանակցում եմ, ես տվել եմ քարտեզը, տվել եմ բոլոր հնարավորությունները, այն ինչ որ մեր ձեռքի տակ, որ տան այդ դիակները եւ իրանց այդ բաները, որ դիմացը ստանան այդ գերիներին։ Գերիներն էլ իմ կարծիքով մի 10-10 քանի հոգի տալու են մինչև տարվա վերջ։ Ում օրինակ։ Ես տեսնում եք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը թե չգիտեմ, այդ ինչ ռազմաքաղաքական ղեկավարությունից եք դուք խոսում։ Նկատի ունեմ Բակո Սահակյան, Արայիկ Հարությունյան։ Ես չգիտեմ, ում իրանք են բանակցում, ես չեմ բանակցողը։ Գիտեմ, որ տալու են 10-ից 12 հոգի մարդ են տալու, բայց ում են տալու, ես չգիտեմ, բանակցողից հարցրեք, ովքեր բանակցում են։ Ինչ գիտեք, որ տալու են։ Նաստրադամուսն եմ, ընդունեք դες։ Լավ, եւս մի հարց, որտեղ քաղաքական գնում եք ընտրության, պետք է այս մարդին օգնին, որ ընտրվի։ Տեսնեմ ոնց են խապում այս ժողովրդին։ Ասում եք ինչ եք իմանում։ Չեք տեսնում այդ բավարար արտահայտությունները գնալը։ Չեք ուզում թե տեսնեք։ Ձեր չի տալիս ձեզ։ Պարոն Բաբայան, մի ցավալի համեմատություն եմ ուզում անել, այդ համեմատությունը լինում է երբեմն սոցցանցում եւ այլ մակարդակներով Իսրայելա-Պաղեստինյան պատերազմից հետո ու հատկապես վերջին օրերին, երբ որ փորձում են արդեն հաշտության գալ, համեմատությունները Արցախի հետ շատ է եղել ու նման ցավալի, միգուցե տեղին չի, բայց այնուամենայնիվ համեմատություն են բերում, թե տեսեք ինչպես պաղեստինցիները դուրս չեկան Գազայից։ Նրանց դեպքում էլ պակաս դժվար չէր, նրանց գլխին էլ կրակ էր թափվում, նրանք էլ սոված էին։ Խնդիրը հետևյալն է, եթե այնտեղ լիներ ղեկավար, ոնց որ դա ունեցել ենք 90-ականներին։ Արցախում։ Այո, պետք չէր ոչ մեկը դուրս գալ, երբ որ ղեկավարությունը ինքը շատ իր լսեք, իշտմա հրապարակ պալատքում նստում, ու դուք համարում եք, որ այնտեղ ղեկավար է եղել, նրանք պետք է ժողովրդին կառավարեին, այո, իհարկե ոչ։ Բայց դուք եք ասում, չէ՞, որ անգամ պատերազմի ժամանակ էր պետք այդ քայլին գնալ։ Ես ասում եմ, տվեք ինձ գնանք բանակցությունների պահենք։ Ես երբ որ ասում եմ, չի եղել, չի կառավարվում, եթե բանակի ղեկավար չկա, ֆրոնտը հանձնելով գալիս ես, դու կամ հանձնվի, ընդհանրապես դուրս եք, կամ կազմակերպի։ Մի ասում եմ, ինձ տվեք, ես կազմակերպեմ, ասում եք, չէ, այն մեկն էլ չի անում։ Հիմա ինձ ասում եք, բա դուք եք ասում դուրս եկեք, դա ասում եմ, լավ, կոտորվեք։ Դրեք կոտորվեք, էլի։ Ինչ է եղել։ Եթե ոչ մի բան չես ասնելու, ինչի։ Ասենք Պալեստինյան հիմի այդքան զոհերից հետո եկավ նրան ինչ Իսրայելը ուզում էր։ Հասավ իրան ուզածին։ Բայց մարդիկ մնացին այնտեղ, չէ՞, դա Իսրայելը անգամ ուզում էր, որ բոլորին պաղեստինցիներին տարհաներ այլ երկրներ։ 23 թվականին ես ասել եմ, տվեք ինձ Բաքվի հետ սկսենք բանակցությունները։ Չեք տվել։ Չեք ուզեցել դուք։ Հայաստանի իշխանությունը միջև վերջ օրը բանակը պայել է իր ենթակայության տակ։ Արցախի բանակ։ Այո, Արցախի բանակ չի եղել, բայց ձեզ ասեցի 99 թվականի դեկտեմբերից, որ դուրս եմ եկել, ուղիղ ենթարկվել են ստեղ վերջ, ավարտենք այդ թեման։ Միջև էդ էր, որ այնտեղ կար Արցախի բանակ, կա էս մի կողմ։ Փաստորեն արդեն տարիների ամիսների հեռավորությունից էլ դուք կարող եք ասել, որ հնարավոր էր Արցախի հայությանը պահել այնտեղ։ Իհարկե։ Իհարկե։ Ես ոչ թե ասում եմ, ես այդ քայլերը անում էի։ Ամեն ինչով Հայաստանի իշխանությունը ասեց, մենք ձեր Ղարաբաղի ներքին գործերին չենք խառնում։ Հավատում եք։ Ազգովին թափվել եք Արայիկին նախագահ եք դարձնում, բայց ներքին գործերին չեք խառնում։ Ընդդիմություն, իշխանություն, LZ, գարի, փող, ինչ ասես բաժաները։ Բայց Արայիկ Հարությունյանին Հայաստանի իշխանություն օդ չէ ցնդել, են այնտեղ գնացեք հարցրեք։ Բայց Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց ոչ Հայաստանի իշխանությունների պահանջով, այլ Հայաստանի իշխանությանն էլ ձեր տվեց։ Դա այստեղ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն էին ուրախանում, որ հաջորդը պետք է Հայաստանում լինի։ Ես չեմ ուզում վիրավորեմ,
Կարող չեն հասկացել, ուրախացել են, հետո տխրվել։ Դրա մասին չի խոսքը։ Ես այդ ժամանակ Հայաստանի իշխանությանը խնդրել եմ, որ հնարավորություն ստեղծեք, որ ես էլ մասնակցեմ, որ կարողանանք մենք ընտրվենք ու Բաքվի հետ խոսենք։ Հայաստանի իշխանությունները լրիվ այդ հնարավորություն ունեին անելու, բայց չարին։ Մի ձևակերպում արին։ Մենք չենք խառնվում ձեր ներքին գործերին։ Հետո որ բրծավ ամեն ինչ դարավեն, որտեղ ադրբեջանցին ամսի 7-ին ունի հայտարարություն, որ եթե ընտրվի այսինչը, մենք ուժ ենք գործադրելու։ Չէ՞։ Դուք գիտեք, խի թողիկ, որ հասնի դրան Հայաստանի սիրելի իշխանություն։ Դուք էլ եք, ձեզ էլ էր ձեր տալիս։ Այն 500 միլիոնը, որ ասում եք տարեկան ծախսում ենք, որ բրցնենք դրանից։ Եկեք չխորանանք, ժողովուրդ։ Հանգիստ իրար գործով զբաղվեն։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Ամեկ Պլյուսի տաղավարում էր Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը։